հաշվի առնելով մսավաճառների և անասնապահների բարձրացրած խնդիրները, սպանդանոցային պարտադիր մորթի հետ կապված Հայաստանի կառավարությունը մեղմացրեց իր դիրքորոշումը։ Մինչև հուլիսի 1-ը, սույն թվականի հուլիսի 1-ը, միասին աշխատենք և այս պրոցեսը մինչև վերջ տանենք, պայմանով, որ հուլիսի 2-ից ի վեր այս թեմային այլևս չենք վերադառնալու, Վարչապետը հստակեցրեց նաև, որ սուպերմարկետներում ու սննդի կետերում միս կարող են ընդունել միայն անասնաբուժական 5-րդ ձևի ուղեկցությամբ։ Սա այն փաստաթուղթն է, որը վկայում է սպանդանոցում կատարված մորթի ու սանիտարահիգենիկ բոլոր չափանիշների պահպանված լինելու մասին, բայց այն, որ սպանդանոցները հասանելի չեն գյուղացիներին, այդ հարցում հերթական անգամ համոզվեց Արմլուր լրատվականը։ Հայաստանում սպանդանոցների քանակը դեռ բավարար չէ, այսինքն ոչ բոլոր անասնապահներին հասանելի այդ սպանդանոցները։ Միայն Արարատի մարզում Արմլուր լրատվականը 2 ժամից ավելի ժամանակ ծախսեց սպանդանոց փնտրելու համար։ Մեր շրջայցի արդյունքում պարզվեց, որ Արարատի մարզում կա 2 սպանդանոց, որից մեկը տնօրինում են իրանցիները, որտեղ իդեպ հրաժարվում են խոզի մորթ կազմակերպել։ Բանն այն է, որ այդ սպանդանոցների սեփականատերերը իրանցիներ են և անասնապահներին մերժում են, պատճառաբանելով, որ իրանցիները, եթե իմանան այդ սպանդանոցում խոզը մորթվել, ապա չեն օգտվի, քանի որ դա իրենց կրոնական համոզմունքներին դեմ է, հարամ է։ Պարզվում է, Արարատի մարզում ևս մի սպանդանոց կա, որտեղ հրաժարվում են գյուղացու կենթանում մորթ իրականացնել։ Նրանք միայն իրենց ֆերմայի խոզերի մորթը պետք է անեն։ Խոզը մորթվում է, մեր լաբորատորը գալիս է, մորթած վարդ միսը ստուգում է ինքը պիտանի է ուտելու, թե չէ։ Նոր արդեն ուղարկում են խանութներ։ Այսի, այսինքն խոզին պարկասնում են։ Էլ տապորով բան չեն անում, էլի։ Այսի էլեկտրաշոկն է։ Էլեկտրաշոկն է, հա։ Էլ տապորով չեն խփում, ամենաճիշտ ձևն է սա, որ ինքը չի տանջվում, միանգամից պարկվում է։ Խոզը ստեղ է քերթվում, սեղանի վրա է քերթվում։ Հանդարսարանն է այն դուռը, այն դուռը Բաղնիկ զուգարանն է։ Աշխատողների համար։ Մենակ մորթողի համար։ Հա, մորթողները պարտադիր պետք է ունենան, սա գալիս է, լվացվում է, մտնում է հանդարսարան, փոխվում է։ Գալիս է նախասպանդանոցը, սա խոզը քշելով գալիս են, ստեղ պետք է մի հատ ռեշոտկա լինի, գալիս է, ստեղ է մնում, 12 ժամ մինիմում պետք է մնա ստեղ խոզը։ 12 ժամ ինչ ո՞նց է սթրեսը հանելու խոզի միջից։ Խոզը որ գալիս է, ինքը մեծացել է մենակ գոմի մեջ, ինքը դուրս չի տեսը։ Խոզը որ գալիս է, այդ ընթացքում սթրես է ապրում, պետք է իրան ժամանակ, որ ինքը սթրեսից դուրս գա, այսինքն ժամանակը տրվել է դրա համար, որ ինքը ստեղ մնա մի օր, մի գիշեր, նոր մտնի արդեն մորթելու։ Ստեղ պարկաստում են խոզին, ամենակեղտոտ տեղը սա է, պարկաստում են ստեղ, բանը հանում են, աղիքները փորը թափում են, նոր արդեն էթմանը քերվելու։ Բացի այս, Արմլուր լրատվականը ծանոթացավ նաև շարժական սպանդանոցի պայմաններին, որն ի դեպ մեր հանրապետությունում միակն է, բայց պարզվում է, այս շարժական սպանդանոցում ևս չեն կարող գյուղացու կենթանում մորթ իրականացնել։ Այս շարժական սպանդանոցը նախատեսված է միայն Թուրինգյան Բրատվուրստ ընկերության կարիքների համար։ Պատրոնը դնում ես մեջը, ինքը վալնա է տալի, գոպինով ինչ-որ մի այլ կարգի գործողություն չես կատարում։ Սա ինչ հասնում ենք ներքև, գետնի վրա, խփելուց հետո, ցուլին խփելուց հետո, ես ես լիվտով բարձրացնում եմ, դնում եմ սրա վրա, որ գետնից ինչ-որ մի բանից մաքուր էլի, սրա վրա քերտն անում ենք, բարձրացնում ենք վերև, այս լինյաները 4 տեսակի լինյաներ կա, լինյայի վրա կրուչոկներով ես կրուչոկների վրա եմ դնում, մեր բալգարկով, մեր ամեն ինչով, մորթը կայանում աստեղ տեղում, այսինքն կաշին քերթելուց հետո ես ստեղ իրա ինչ-որ գործողություն անում եմ, բալգարկով կիսում եմ, լինյաների վրա կրուչոկներով գնում ա, խոզն էլ նույն ձևի հոսանքով, գետինը մի ակնթարթ հոսանքով խփում ես, անշարժանում ա, ոտքից բռնում եմ, էլի սառը տակ ջուր ապահովված։ Հա, կաշերը մեր բակը ամեն ինչը պարտադիր, տրապկա բան բացարձակ չի օգտագործում, մենակ իմ ձեռքերի ու մի վարնիկը իմ տակ ջրով լվացվելու ինչ-որ բան անելու համար, խոզի ոտքից գցում ենք, վարձացնում ենք վերև լիֆտով, ես կոկորտը ծակում եմ, տազիկը տակը, անպայման արունը պետք է լսվի մեջը ակուրայ, որ գետինը մի կատ արուն չէ թա։ Այս մերժի սեղանի վրա
իրան սրա վրա ենք քերթ անում, հա, խոզին դնում ենք սրա վրա, քերթ անում ենք, ակուրատնի, բարձրացնում եմ վերև ես էլի լիֆտով, սիրուն ինքը, հորը, ինչ-որ իր օրգանիզմը սաղ մաքրում եմ, գլուխա, թոքա, ինչ-որ իր տեղը, էլի լինյայով մցնում եմ, կրուչոկները սխմում եմ, ինքը կանգնում է, կաշերը վերցնում ենք, լրիմ խոզը իդեալապես պետք է, ինչ-որ անասուն էլի, տավարա խոզա, պետք է լվանաս։ Այս ամբողջ գործընթացը քանի րոպե է տևում։ Դե ինքը, այսինքն, ոնց, մի անասունը որ մորթ ես, մոտ մի 40 րոպե գործողությունը կլինի, էլի, այսինքն, գյուղական բան ձևորով չի, որ գետինը մորթ ես, ինչ-որ տապորով, ինչ-որ մի բանով, բալգարկով, ինչ-որ ամ ակուրատ, ու պետք է անպայման միսը լվացվի։ Ի դեպ տեղեկացնենք, որ մինչև փետրվարի 6-ի կառավարության նիստը գործադիր մարմինը կուսումնասիրի այն վարկատեսակներն ու լիզինգային ծրագրերը, որոնցով հնարավոր կլինի ֆինանսավորել սպանդանոցների կառուցումն ու շարժական սպանդանոցների ձեռքբերումը։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Էդգար Բաղդասարյան, Առնդուր լրատվական։